Փոփոխությունների քամիները Գերմանիայում փչում են սոցիալ-դեմոկրատների կողմը Մարտին Շուլցի գլխավորությամբ։ Կուսակցության վարկանիշը վերջին անգամ այսքան բարձր եղել է 20 տարի առաջ, երբ Շրոդերն առաջադրեց իր թեկնածությունը Հելմուտ Քոլի դեմ։ Վելուցաբանները փորձում են հասկանալ Շուլցի ֆենոմենը։ Եվրախորհրդարանի նախկին նախագահը ունի բարձրագույն կրթություն, կառավար չի որակավորում, բայց լավ ռետոր է, գիտի 3 լեզու, ունի համոզված Եվրոպամետի համբավ։ Կանցլեր դառնալու համար կրթություն պետք չէ, անհրաժեշտ է միայն մարդկանց վստահությունն ու ձայների մեծամասնությունը։ Ես 2 անգամ նույն դասարանում եմ մնացել, որովհետև խելքս տվել էի ֆուտբոլին։ Նրան հարգում են կամքի ուժի համար, քանի որ ժամանակին կարողացել է հաղթահարել կախվածությունն ալկոհոլից, և բացեի բաց խոսում է այդ մասին, խրատելով երիտասարդներին։ Իր օրինակով նա ցույց է տալիս, որ յուրաքանչյուրը կարող է խելքը գլուխը հավաքել ու հաջողության հասնել։ Դա է պատճառը, որ Գերմանիայի քաղաքական դաշտ մտնելուց ընդամենը 1 ամիս անց երկրում Շուլցոմանիա է սկսվել։ Սոցհարցումների համաձայն, եթե Բունդեսթագի ընտրություններն անցկացվեին այսօր, Շուլցը հեշտությամբ կհաղթեր կանցլեր Մերկելին։ 2-7 երեկոյան Մերկելը ձայների ճնշող մեծամասնությամբ առաջադրվեց ԿԴՄ կուսակցության միասնական թեկնածու սեպտեմբերին կայանալիք Բունդեսթագի ընտրություններում։ Die Entscheidung für eine vierte Kandidatur 12 տարի ղեկավարելուց հետո 4-րդ անգամ անընդմեջ առաջադրվելն ինձ համար հեշտ որոշում չէր, բայց երկիրն իմ հարուստ փորձի կարիքն ունի։ Շատ է խոսվում մեր ընտրությունների վրա Միացյալ Նահանգների ընտրությունների Ռուսաստանի ազդեցության մասին։ Դա աբսուրդ է։ Մերկելը վստահեցնում է, որ գիտի, ինչպես պետք է դիմակայել Brexit-ի հետևանքներին ու միգրացիոն ճգնաժամին։ Արդեն ուժի մեջ է մտել նրա նախաձեռնած միգրանտների ֆինանսավորման ծրագիրը։ Այն փորձում է կոմպենսացնել միգրանտների ընդունելության Մերկելյան տխրահռչակ նախաձեռնությունը։ Յուրաքանչյուր փախստական 3000 եվրո կստանա Գերմանիայից անվերադարձ հեռանալու համար։ Պետբյուջեից հատկացվել է 150 միլիոն եվրո։ Կանեղադարյան, ժամը լրատվական։